Բարի օր, բարի երեկո, ողջունում եմ բոլորին, սիրելիներս, հույսով եմ, որ լավ եք։ Բարի գալուստ իմ ալիք, բարի գալուստ իմ խոհանոց։ Եվ այսպես այսօր միասին պատրաստելու ենք մի շատ համեղ, շատ հետաքրքիր տորտ։ Պատրաստվում է շատ հեշտ, շատ քիչ բաղադրիչներով, շատ արագ, ստացվում է շատ համեղ։ Եվ կարևորը առանց ջեռոցի։ Դե ինձ սիրելիներս, անցնենք մեր աշխատանքային սեղանի մոտ և սկսենք պատրաստելը։ Ահա, այսօրվա մեր տորթը պատրաստելու համար ինչ է մեզ պետք, քանի որ պատրաստելու ենք տորթ մանգոյով, մեզ անհրաժեշտ է մանգո։ Ես ունեմ 2 մանգո, այստեղ նախապես արդեն պատրաստել եմ կարակը, որ պետք է հարենք պեչենիի հետ։ Մեզ անհրաժեշտ է յոգուրտ, ինձ մոտ մոտավորապես 300 գրամ յոգուրտ է և սերուցք, հարելու սերուցք և ժելատին և տապակը ինձ մոտ 20 սանտիմետրանոց տապակ է սիրելիներս։ Ուհեն, այսքան է, իսկ շաքարավազ, եթե ընթացքում կտեսնենք պետք է, թե ոչ, արդեն դա ըստ ճաշակի, ըստ համի։ Ահա, հիմա այս սերուցքը ես դնեմ սառնարանում, որպեսզի ինքը սառը մնա, միչև մենք կպատրաստենք մեր այս ջեռոցի տապակը։ Ինչ ենք անում ամենասկզբում։ Ամենասկզբում հարիչի մեջ պետք է լցնենք պեչենին։ Պեչենին, հատ ես բացեմ պեչենին, պեչենին սիրելիներս, որպիսի լինի առանց ավելնոտ համերին, որպիսի մեր մանգոյի տորթի համը չփոխվի։ Ահա, պեչենին լավ հարելուց հետո պետք է լինի տեսեք շատ մանր։ Ահա, այստեղ ավելացնում ենք կարակը։ Նորից հարելու ենք։ Կխառնենք, որպեսզի զգանք կպչողականություն։ Տեղափոխում ենք մեր ջեռոցի տապակի մեջ, այսպիսի տապակի։ Եվ մի լավ հարթեցնում ենք, բաժակի օգնությամբ իրեն լավ հարթեցնում ենք։ Ահա, ահա սիրելիներս, պետք է լինի այսպես հարթ։ Եվ հիմա կուղարկենք սա սառնարան, թող սառի, միջև մենք կպատրաստենք արդեն մեր, այսպես ասած, միջուկը։ Ես հարիչը նորից լվացի, պատրաստել եմ այստեղ, որովհետև մեզ նորից պետք է, բայց մինչ այդ պետք է պատրաստենք ժելատինը։ Այստեղ ավելացնում ենք սառը ջուր, մի փոքրիկ, մի հատ լավ կխառնենք և կթողնենք մի կողմի վրա, որպիսի ինքը պնդանա։ Սա մի կողմի վրա։ Վերցնում ենք հարիչը և այստեղ կտրում ենք մեկ մանգոն, մանր կտորների։ Լավ հասած մանգոյում, ահա, սա կդնենք, մյուս մանգոն մեզ պետք է, կդնենք մի կողմի վրա, կծրեցինք հարիչի մեջ և հիմա նորից պետք է հարենք, որպիսի լինի լավ մանր։ Ահա սիրելներս, հիմա այստեղ ավելացնում ենք
Ինձ մոտ յոգուրտը առանց շաքարավազի եւ առանց որևիցե համի։ Բայց ես նոր տեսա, որ տանը ունեմ մանգոյի համով յոգուրտ։ Ահա, ունեմ մանգոյի համով յոգուրտ, նույնպես կավելացնեմ։ Սա ըստ ցանկության, եթե ունեք, լավ է, եթե ոչ, ոչ մի խնդիր եւ ոչ մի հոգս։ Տեսեք, մեջը մանգոյի համով յոգուրտ է։ Հիմա սա միասին նույնպես կհարենք։ Ահա, սա արդեն պատրաստ է։ Ահա, սիրելիներս, ես մի թեթև համ տեսեցի, ինձ թվում է, ես մի փոքրիկ շաքարավազ կավելացնեմ։ Մի փոքր էստեղ կավելացնեմ, հետո սերուցքը հարելուց մի քիչ շաքարի պուդրա էլ սերուցքի հետ կավելացնեմ։ Եվ հիմա պետք է հարենք արդեն սերուցքը։ Քիչ չափաբաժինով կավելացնեմ մի փոքրիկ շաքարի պուդրա։ Ահա, տեսեք, սիրելիներս, ժելատինը արդեն նույնպես պատրաստ է, տեսեք։ Հիմա կդնեմ միկրոալիքային վառարանի մեջ, մի քիչ կթուլանա և կշարունակենք մեր աշխատանքը։ Ահա, ես դրեցի միկրոալիքային վառարանի մեջ, տեսեք, ժելատինը պետք է լինի այսպես։ Ահա, ուրեմն, ինչ արեցինք։ Նախապես պատրաստեցինք տապակը պեչենիով և կարաքով, էստեղ պատրաստեցի մանգոն և յոգուրտը, ես ընթացքում մի քիչ շաքարավազ ավելացրեցի, մանգոն և յոգուրտը մի լավ հարել ենք և պատրաստեցինք, հարիչով հարեցինք սերուցքը։ Հիմա, սիրելիներս, ինչ ենք անում։ Քիչ չափաբաժիններով ավելացնում ենք սերուցքի վրա մեր պատրաստված յոգուրտը և մանգոն։ Եվ այսպես շատ թեթև, շատ զգուշությամբ, այսպես անեմ, որ լավ երևա։ Ահա, շատ զգուշությամբ սկսում ենք խառնել։ Եվ այդ ընթացքում քիչ-քիչ ավելացնում ենք ժելատինը։ Ահա, սիրելիներս, ստացվում է շատ համեղ, հրաշք, չքնախ մի տորտ։ Ահա, և ժելատին։ Վերջ, հիմա կտեղափոխենք արդեն տապակի մեջ։ Կուղարկենք սառնարան։ Կթողնենք սառնարանում այնքան, մինչև որ կպնդանա։ Չգիտեմ, սիրելիներս, մի գուցե 3 ժամ կամ 4 ժամ, ես կթողնեմ սառնարանում, կգնամ աշխատանքի, կվերադառնամ և արդեն սառած կլինի և կմիանան, կհանդիպենք այդ ժամանակ։ Ողջույն, սիրելիներս, ես նորից միացա, մեզ մոտ օր է փոխվել և ուզում եմ ձեզ ցույց տալ տորթը, ինձ մոտ ամբողջ գիշեր մնացել է սառնարանում, ես 3 աշխատանքից եկա, արդեն ուշ ժամ էր և թողեցի ամբողջ գիշեր մնա սառնարանում, տեսեք, ես ձեռքով էսպես ձերտամ, պինդ է արդեն։ Ահա, հիմա անցնում ենք մեր հաջորդ գործողությանը։ Ինչ ենք անում։ Հիշում եք, մենք ես ունեի 2 մանգո, մեկը օգտագործեցի այստեղ տորթի մեջ և մյուսը հիմա օգտագործելու եմ, որպիսի փակենք վրան գեղեցիկ տեսք տանք։ Իսկ եթե չունեք մանգո, միայն 1 մանգոյով կարելի է պատրաստել սա։ Ես այստեղ պատրաստել եմ նաև մանգոյի հյութ։
Եթե մի քիչ պնդություն ունենա, հիմա պետք է հարենք։ Նաև մեզ պետք է լինելու հարիչը, պետք է հարենք մանգոն, եւ եթե մի քիչ պինդ եղավ, կավելացնեմ մի քիչ մանգոյի հյութ։ Դե ինչ, անցնենք գործի։ Ուրեմն, ինչ ենք անում հիմա։ Ամենասկզբում պետք է պատրաստենք ժելատինը։ Ժելատինը պատրաստում ենք նույն ձևով։ Ես արդեն պատրաստել եմ այստեղ սառը ջուրը, ահա, ժելատինը, եւ վրան ավելացնում ենք մի փոքրիկ սառը ջուր, որպեսզի ժելատինը պնդանա, հասունանա։ Մի լավ կխառնենք։ Ունենք մի կողմի վրա, միջև հարիչով կանցկացնենք մանգո, արդեն ժելատինը կլինի պատրաստ։ Ահա, սիրելիներս, սա կդնենք մի կողմի վրա։ Հիմա մոտեցնեմ հարիչը եւ հարիչի մեջ լցնելու ենք մանգոն։ Ես օգտագործեցի երկու մանգոն էլ, որովհետև երկու մանգոն էլ ինձ մոտ շատ հասած էր։ Իսկ եթե ունեք մեկ մանգո, ինչպես արդեն ես ասեցի, կկրկնվեմ, կարող եք օգտագործել միայն մեկ մանգո տորթի համար եւ փակելու համար էլ, վերևի շերտի համար օգտագործել մանգոյի հյութը։ Ահա, մի փոքրիկ հյութ կավելացնեմ։ Մատ կստուգենք իր խտությունը, եթե պետք է հյութ մի քիչ նորից կավելացնենք, եւ քանակը, որպիսի լցնելուց փակվի մոտավորապես 1 մատի հաստությամբ վերևի շերտը լինի։ Ահա, ես մի փոքրիկ հյութ էլի կավելացնեմ։ Մի հատ կհարեմ նորից։ Ժելատինը պատրաստ է, տեսեք, պնդացել է։ Հիմա կդնեմ միկրոալիքային վառարանում, կթուլանա եւ շարունակենք։ Ձեզ նաեւ ուզում եմ ցույց տալ, որ տեսեք, մանգոն եւ հյութը միասին մոտավորապես ինձ մոտ 300 միլիգրամ է։ Սա ուղղակի ես աչքաչափով եմ պատրաստել, 20 սանտիմետր տապակի համար։ Դե ինձ, սիրելիներս, մեր տեսեք, արդեն ժելատինը նույնպես պատրաստ է։ Ժելատինը ինձ մոտ 10 գրամ է։ Ես բոլոր չափաբաժինները անպայման կգրեմ։ Ժելատինը ավելացնում ենք այս մեր հարած մանգոյի եւ մանգոյի հյութի վրա։ Մի լավ էսպես կխառնենք։ Ահա, հիմա նորից կուղարկենք դեպի սառնարան եւ կթողնենք արդեն վերջնական, մի լավ կսառի, եւ արդեն կհանդիպենք սիրելիներս առայժմ։